Բողոջս էլի հայնագիստներ, այսօր ուզում եմ անդրադառնալ Ադրբեջանի նախագահի եւ Միացյալ Նահանգների պետքարտուղարի հերախոսա զանգին։ ես արդեն վերադարձել եմ, գիտեք, Բրյուսել, Փարիզ, հետո Վաշինգտոն, Նյու Յորք այցերություններ ունեցա վերջին երկու շաբաթվա ընթացքում եւ այնինչ որ ուզում եմ հիմա ասել, դրա մասին խոսել եմ ինձ որոշ գործընկերների հետ Միացյալ Նահանգներում։ Խոսքը վերաբերում է Ադրբեջանի նախագահի եւ ընդհանրապես Ադրբեջան Եվրոպես պետություն, ադմինիստրացիայի ադրբեջանական, հա։ Պահվածքին եւ թե ինչու է Ադրբեջանը իրեն այդպես պահում։ Ադրբեջանի ղեկավարությունը, առաջնորդները, հա, եւ հիմա ուզում եմ ողակի Ազատություն ռադիոկայանի տեղեկատվությունից մի փոքր ընթերցենք եւ հետո անդրադառնամ թե ինչ է այսօր ինչ դուր է տարածվել դե երեք տարածված դուրը որ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենն ու Ադրբեջանի նախագահի Իլամալիևը խոսել են հերոսազերուցի ընդացքում դա եղել է Բլինքենի նախաձեռնությունը հերոսազերուցի ընդացքում Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղորձ ընդհանուր առաջ մղելու կարևորությունն է շեշտվել որը տնտեսական օկուտ կբերի ողջ տարածաշրջանին ասացված է պետ դեպարտամենտի ԱՄՆ պետ դեպարտամենտի տարածած հաղորդակցության մեջ հետո Բլինկանը ընդգծել է, որ համանային լարվածության աճն արդարացում չունի, զուշացել է, որ ցանկացած կոմից ագրեսիվ գործողություններն ու հրետորաբանությունը գխաթար կխ, են խաղացան հերանակարները։ Իլհամ Ալիևն իր հերթին հայտարարել է, որ բոլորովին անհիմն են այդ մեղադրանքները, որոնք հնչում են արևմուտքում Ադրբեջանի կոմից Հայաստանի վրա հարցակվելու մտածության մասին, աստենք առաջ, հետո Ալիևը նշել է, որ խաղության համազգայինագիտ տեքստի շուրջ Բեռլինում Ագնախաների կողմից անցկացված քննարկումները շահավետ են գործընթացն առաջ մղելու տեսանկյունից եւ ընդգծել բանակցային առակացնելու անհրաժեշտությունը։ Տալիևն է նշել՝ բանակցությունեն արագացնելու այն դեպքում, որ բոլոր արեմցյան հարթակները մերժել են։ Շառոյնակ ենք։ Նան գծել է Ադրբեջանի հաղdatatablesությունը 2022 թվականի Պրահայի հանդիպման ժամանակ ընդտումած հայտարարությունը եւ Ալմատայի երկչակագրին։ Այստեղ էլ է Ալիևը ստում, որ եթե եթե ընդունում են այս հանգամանքները, հետեбя պետքա քարտեզ ընդունեն եթե որի հիման վրա դելիմիտացիան սկսվի։ Հաջորդը՝ Ադրբեջանի նախագահը անդրադարձել նաև Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարի հայտարարությանը եւ պնդել, որ Ադրբեջանը կասկածի տակ է դնում Հայաստանի տարածքային ամբողջականությունը, նշել է, որ ստում է Ֆրանսիայի ԱԳ նախարարը։ Աստ ադրբեջանական կողմի հարաբերության Անթոնի Բլինքենն անդրադար առապրիլի 5-ին Բրյուսելում Հայաստանի վարչապետի Միացյալ Նահանգների պետքարտուղի եւ Եվրոպական հանձնաժողովի նախագահայի վիրուսերում նախատեսված հանդիպման վերաբերյալ Իլհամ Ալիևի մտահոգություններին, այսինքն Միացյալ Նահանգների զանգերեն Իլհամ Ալիևին, որը ասել նի մտահոգվի։ Մեծա տրանկանդր դարլանգ։ Մտահոգություններին ընդգծել է, որ այն ուղղված չի Ադրբեջանի դեմ։ Ադրբեջանի նախագահն իր հերթին նշել է, որ չնայած Բաքվի հիմնավոր մտահոգություններին, ապրիլի 5-ի նախատեսված հանդիպումը հետաձգելու մեր ժողովը քսրի լարվածությունը հարավային Կովկասում եւ նոր բաժանարարը գծեր կստեղծի հայություն հաստատելու փոխարեն այսինքն դուրս է գալիս որ բլինքենն ասում է մի մտահոգվեք ալիևին դա Ձեր դեմ չէ հանդիպումը հայաստանի տնտեսական զարգացման համար է դիմադրակ դիմադրականության բարձրացման համար է բայց ալիևն ասում է չէ դա որ չեք հետաձգում այդ հանդիպումը դա կարող է սրել այսինքն շառնակումա ասես ասացա เลզվինտալ միացյալ նահանգների հետ հետո պետխարտուղար հերոսությունի ժամանակ նաև հորդորել է ազատ արձակել անարտարացիորեն ձերբակալվածներին նշված է ԱՄՆ-ի պետդեպարտամենտի տարածած հայտարարությամբ։ Այսինքն, բլինկե Նզանգելի Ալիևին նա խոսել է, որ ապրիլի 5-ին նախատեսված հանդիպումը ձերդեմ չի, միան հանգստացեք, խաղաղության գործընթացը շատ կարևոր է, համանային սրացումը որևէ արտարածում ունի, եւ նաեւ խոսել է Ադրբեջանում մարդու իրավունքների հիմնախնդրիների մասին, որտեղ գիտենք, որ Ադրբեջանում ինչ է կատարվում մարդու իրավունքների, ընդհանրώς մարդու իրավունքների ժողովարություն, մարդու իրավունքներ, բան գոյություն չունի նոման բան։ Ադրբեջանում չնայած դրան Շառլ Միշելը զանգումա, շնորհավորում է Իլհամ Ալիևին նախագահ ընտրելու։ Արիթով մանդատը նոր մանդատ է, շնորհավորում է եւ նորմալ ես, ենքն, ենց, է, այսինքն դենս եվրոմիուսիուն այդ ստանդարտը ունի, մյացիան նաագները այս հարցերը բարձաստում են, շատ պատշաճ, դեեվ դա համա շատ տարբերվում է մյացիան նաագները եվրոմիուսյան այս դիրքորոշումներից։ Բայց հիմա ինչա տեղի ունեցել։ Այսօր Ադրբեջանի նախագահի աշխատակազմը տարածել է մամուլի հաղորդագրություն, որտեղ ասվում է. Ռուսեր են հորթագրությունը, ադրբեջանական մամուլում ասում է Ալիևը Բլինկենին զայավիլ, շտո պոպիտկի վմեշատսվա վա վնուտրնիե դիլա ադրբեջանա պադ պրեդլոգամ վապրոսով պրաֆ չելովա աբսոլյուտնա նեպրեյեմլյեմու։ Միտքը հետեւյալն է, ասում է Ալիևը Բլինկենին այս խոսակցության ժամանակ ասել է, որ Ադրբեջանի ներքին գործերին փոрсել միջամտել, խառնել մարտույի լավունքների պատրվակով դա բացարձակապես անընդունելի հետո ասում է գլավագա սուդարսնա պոմնիլ գլոսեկտարյս շահ ապ ареստախ պրեստավիտելի օպոզիցիի վարմենի ու ատմետել շտո մալչանյե զապադնիխ ստրան վ դաննոմ կոնտեքստա նի պոնյատնյե յվլյայիցա յարկիմ պրիմերոմ դվայնիխ ստանդարտով այսինքն ալիևը մեղադրել է մյացալ նագներին եւ արեմուտքին որ երկակի ստանդարտներն կիրառում հայաստանի եւ ադրբեջանի պարագայում Миջներ պատկերացնում եք, չէ՞, տարբերությունները Հայաստանի ժողովրդավարական ինդեքսի եւ Ադրբեջանի։ Ես չեմ ասում Հայաստանի ժողովրդավարական ազատությունների կամ ժողովրդավարության այդ ընդհանուր պես քննիներ չկան, բայց անհամեմատելի են Ադրբեջանի հետ։ Հետո նմի հատել մեղադրել է Բլինքենին, շարունակում եմ։ Ալիև также отметил, что известный журналист Джуլիան Աссаж подвергался длительным физическим и моральным пыткам именно за свою журналистскую деятельность. А сейчас обсуждается вопрос его экстрадиции и казни в США Алиева Блинкенин осэлե որ մյա դուք ձեր խնդրումներին նայեք Ասանջին երկար ժամանակ հետապնդու՞մ եք Էկվադորի դեսպանատաններ երկար տարիներ հետո հիմա բրիտանական բանտերում է գտնվում Ջուլիան Ասանջե եւ նրա էքstradիցիայի հարցն են քննարկում բրիտանական դատարաններում Եվ Ալիևը մեղադրում է Միացյալ Նահանգներին, տեսեք ինչ հարցով։ Եվ վերջում գլավագաստը սուդարսվա добавил, что необходимо рассматривать вопрос прав человека не только в локальном, но и в глобальном контексте, в целом։ Ինչոք անդրոջանի նախագահը նաև մատնանշել է, բարձրացրել այն հարցը, որ Մարտիրոսյանքների խնդիրը լոկալ մակարդակում մի նայեք, պարոն Բլինքել, սա նաև գլոբալ թե ես հարցեր ինքննակեն։ Բայց ասենք Ալիևը, որը որը հորից ժառանգել է նախագահի ինստիտուտը։ Կնոջը դրել է փոխնախագահ Ադրբեջանի։ 5-րդ անգամ 98% ցայներով ընտրվել է Ադրբեջանի նախագահ, որին Բլինքենը զանգել շնորհորել է եւ շատ լուրջ ձերջի արել, լուրջ շնորհորել է։ Կներեք, Շարլ Միշելը դա դրա մասին խոսեցին Բլինքենի։ Եվ այս մարտին Աರೆ ու մտքին ասումա, բայց դուք մեզ դասերը մի տվեք դուք մենք զេះ դասեր կտանք, դո դուք մարդու իրանքների խնդիրները պետքա ձեր մոտ բարձրացնեք, ձեր մոտ այդ խնդիրները, քաշի երկակի ստանդարտներա բան։ Եվ մամուլի արդարացումն է տալիս։ Եվ գիտեք սա ինչի՞ց է։ Ես միացալ նաագներում եւ Վաշինգտոնում եւ Նյու Յորքում իմ հանդիպումների ժամանակ այս հարցերը բարձրացրել եմ։ Այնու որ արևմուտքը հավակական 🇦🇿 Ադրբեջանին չփաճեց որևէ սանկցիա չկիրառեց։ 150.000 մարդու անտուն դարձնելու հազարավոր տարիներով իրենց ապրած ապպենական հողերը հողերը էթնիկ զտմամբ լքելու բռնությունների, ստանուցումների, գլխատումների 16 թվականից սկսած հանցագործությունների այդ ցեղասպանական ակտի համար որևէ հետևանք չունեցավ Ալիևի համար որից հետո Ալիևը հանգիս նաև մերժեց արեմցյան հարկակները արեմուտքը ոչ մի բան չարեց Հիմա այլ զանգում են արտահանում են որ բագիդես ձեր դեմ չես հանդիպումը բան։ Ա այդրա համար Հիմա Ալիևը ինքն է դասեր տալի արեմուտքին։ Այս մամուլի հաղորդագրությունը օրինակ եւ ես մեր ամեր ամերիկյան գործընկերներին դա է մանդատ հասել ընդդել որը պետքա հայկական կողմը Հայաստան անդադար պառծացնի ներնային Ղարաբաղի ժողովրդի էtnik զտմած լինելու հարցը եւ նրանց վերադարձի իրավունքի հարցը։ Այսինքն Ադրբեջանի վրա կա հարց, մեծ հարց, մեծ խնդիր։ Այս խնդիրը ཐողած Blinken-ը ասում որ այև, թողած, է, այք, որ Ալիև, այս խնդիրը ཐողած Blinken-ը ասում է, Ալիև քումըդ մարդույր առունքների անարտարացյալ ընձեռակալված անձանց խնդիր կա։ Հայաստանի ռազմագերիններն էլ դրան գումարած։ Եվ Ալիևը դասա տալիս Blinken-ին։ Պաճառը որն է, պաճառը հետևելն է, որ մեր արտիմտյան դուրս ընկերները հետևական չեն եղել իրենց հայտարարություններում։ Ինենք են չէ հայտարարել Պրագայի գործընթացով որ պաշտպանում են միջազգային մեխանիզմի ստեղծումը որի արդյունքում Լեռնային Ղարաբաղի ժողովուրդն ունենալու է իր առունքները եւ անվտանգություն։ Իրանք են չի ասել։ Բա ուրա։ Իսկ հիմա ո՞նց են իրենք դա մորացյոն տվել։ Այս մորացյոնը են տվել դուք համար Ջուլիան Ասանջի գործը, բանը, Բլինկերի դեմ նա դնում Ալիևը։ Հաթաթա է տալիս մամուլի հարցակցությամբ։ Էսա վիճակը, Ժորժ ջան։ Մենք պետք է մեր ակնկալիքները спаսումները արեմուտից adekvatացնենք, berenք այնպիսի դաշտ, որը որ իրականությունը համընկնում է, սա է իրականությունը։ Տեսեք ոնց է խոսում Ալիևը։ Եվ պատճառն այն է, որ նա մնացել է անպատիշ։ Ինչի է մնացել անպատիշ։ Ինչու Միացյանն արանգները, երբ որ գոնե մի բան արվել էր սեպտեմբերի 19-ի etnik զդումներից հետո, եւ ես հարցներ եմ ես բարձրացել Միացյանն արանգներում։ Ինչու Ադրբեջանի կենտրոնական բանկի նախագահի եւ էներգետիկայի նախարարի այցերը չեղարգելուց հետո էթնիկ զտման ամբողջ process-ից հետո ներնային Ղարաբաղի։ Միացյալ Նահանգները միակողմանիորեն վերականգնել է։ Դամուր ասել են, business-ը usual չի լինելու, միակողմանիորեն վերականգնել են։ Ինչու են դա արել։ Ինչի դիմաց են դա արել։ Ադրբեջանը ինչ կոնստրուկտիվ քայլեր է արել։ Ոչ մի Ադրբեջանին հիմա ասում են, որ չի կարող լինել այնպես, որ դու Հայաստանից 빠անջես առանց քարտեզ ճանաչելու։ Ինչ որ գյուղեր, բայց ինչ որ գյուղերից դուրս գալու process, հա, բայց ինքդ դուրս չգաս Հայաստանի օկուպացված տարածքներից։ Ասել են, թե չեն ասել։ Չկա որևէ դերակատեսություն։ Ես ողակյուսում եմ, որ մենք, մենք, մեր սպասումներուն բոլորից կապ չունի՝ ռուսներից, արևմուտքից, արևելքից։ Ինքներս մեզանից լինենք adekvat։ Եվ տեսեք, այս այս լիցքտիացված վիճակը, այ սա անպատիժ լինելու անպատժելիության հետո, այ մենք պետք է արեմուտքին երգործընկերների հետ այս ուղղությամբ աշխատանք տանենք։ Այս թեմայով պետք է աշխատանք տանենք, որ պատճառը այսենց խոսալու ալիևի այն է, որ դուք հետևողական չեք եղել ձեր բարձրացած եւ ձեր քমিտարած հարցերում են արծրում, որ դուք պատասխանություն եկ վերցրել, որ Հայաստան Պրագայի գործընթացին, ԱԻԲ-ն, Սալավ գործընթացը այստեղ շատ կարևոր է։ Ճանաչեք փոխադարձ իրար եւ դրա դիմաց Հայաստանի տարածքը ճանաչեն, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքները կունենան, անվտանգություն կունենա եւ ոչ մի բան տեղի չունենա։ եւ Ադրբեջանի նկատմամբ בורեր բան չի արվում։ Շատ լավ, այսօր այսքանը, լավ մնացեք։ Աստված պահապան Հայաստանի հarapետության։